Արգելի բարեկամներ, արտակարգ և հրատարակատվություն, ընդհանրապես օպեներ առաջ հայտնի է դարձել շրջադարձային տեղեկություն, որը հիմնովին փոխում է իրավիճակը տարածաշրջանում, բացառիկ և ուշագրավ մանրամասներ։ Առաջ ընկնելով նշենք, որ Ադրբեջանի զինված ուժերը արդեն իսկ շատ է զղջացել իր կատարած ագրեսիա և ռազմական հանցագործության համար։ Բարեկամների մեջ գլխավոր և բունյոթին հասնելը շատ համառոտ նշենք ևս մեկ հրատար տեղեկատվության մասին առայն, որ Ռուսաստանը հավանական է նոր հարձակում է պատրաստում Հայաստանի դեմ։ Ռուսական նոր արտահոսք է տեղի ունեցել, որը վտանգավոր է։ Հայաստանյան մամուլում Սիլավիկի անունով Telegram ալիքը, որի անունը իսկ հուշում է նրա ռուսական գերատեսչության պատկանելությունը, տարածել է ենթադրաբար Երևանի ու Բաքվի միջև բանակցությունների փաստաթուղթը, որի շուրջ քննարկումներ են եղել Պրահայում։ Դրանում որևէ նոր բան չկա։ Պրահայում ընդունված համատեղ հայտարարության բովանդակության ավելին որևէ նոր բան չկա Մոսկվա, Երևան, Բաքու երկկողմ հայտարարությունների բովանդակության համեմատ։ Սակայն խնդիրը այստեղ կապված է արևմտյան ներգրավվածության զգալի մեծացման հետ, որն առաջացրել է Մոսկվա և հայաստանյան ռուսանպաստ շրջանակների դժգոհությունը։ Նկատենք, որ այդ դժգոհությունը ոչ այնքան փաստաթղթի բովանդակությանը վերաբերում, և դա բնական է, քանի որ, ինչպես նշեցինք, արևմտյան ու մոսկովյան փաստաթղթերում բովանդակային տարբերություններ գրեթե չկան, այլ թե ով պետք է իրականացնի։ Դրա գործնական մասը Ռուսաստանը իրականացրել է թուրքերի հետ համատեղ ագրեսիայով, և ինչպես Ալիևն էր խոստովանել, մի բան էլ ավել են ստացել։ Ռուսական հատուկ ծառայությունների այս արտահոսքը, ինչպես նաև ռուսանպաստ քարոզչության ուղղվածությունը և պրայից հետո Ալիևի հայտարությունները ցույց են տալիս, որ մեծ է Հայաստանի դեմ նոր ագրեսիայի հավանականությունը արևմտյան միջամտությունը տապալելու համար։ Ուկրաինայում անհաջողությունների պատճառով Ռուսաստանում անխուսափելի գործընթացները նույնպես մեծացնում են դրա հավանականությունը։ Ռուսաստանը շտապում է ավարտին հասնել Հայաստանի Հանրապետության պետականության վերացման իր ծրագրերը։ Բարեկամներ, այժմ գլխավորի մասին։ Հետաքրքիր և ուշագրավ միջադեպ է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Ադրբեջանի զինված ուժերի միջև, ինչպես տեղեկ եք արդեն օրեր շարունակ Հայաստանը պնդում է միջազգային հանրության մոտ, որ Ադրբեջանը պետք է օր առաջ դուրս բերի իր զորքերը մեր ինքնիշխան սահմաններից, սակայն պատասխանը անարդյունք էր, և արգելի բարակամներ շրջադարձային և կտրուկ փոփոխություն է կատարվել։ Նախ նշենք, որ ինչպես արդեն խոսեցինք, Ռուսաստանը գուցե փորձում է ինչ-որ սադրանքներ իրականացնել, սակայն այսօր Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը ասել է, որ Հարավային Կովկասի միջազգային ու աշխարհաքաղաքական սահմանները պետք է հարգվեն իրադարձությունների ցանկացած զարգացման դեպքում և չպետք է տեղի ունենան փոփոխություններ, որոնք հակասում են Իսլամական Հանրապետության շահերին։ Իրանը բաց տեքստով բազմից է զգուշացրել է, որ կա Հայաստանի հարավի ռազմական օկուպացիայի վտանգ, և այդ մասին ուղի հարցրել է Ռուսաստանին. Մոսկվան կողմը արդյոք աշխարհաքաղաքական սահմանների փոփոխությանը։ Մոսկվայից մինչ այժմ պատասխան չկա։ Հարձակման հավանականության մասին ավկայում նաև այն, որ Բաքուն երկու օր է վերսկսել Հայաստանի զինված ստորաբաժանումների կողմից իբր իր մարտական դիրքերին հարվածելու վերաբերյալ ապատեղեկատվությունը։ Հիմա բարեկամներ, այս բոլորը իմի բերելով նշենք, որ իսկապես շրջադարձային փոփոխություններ է կատարվել այն առումը, որ Իրանը վերջնականապես դիրքորոշվել է այս հարցում ու պատրաստվում է յուրաքանչյուր թեկուզ և աննշան հարցակման դեպքում արդեն չբավարարվել բացառապես հայտարություններով և թեկուզ ագրեսիվ կոչերով, այլ Հայաստանի զինված ուժերի հետ ուղղակիորեն դուրս շպրտել Ադրբեջանին Հայաստանի սահմաններից։ Դա իսկապես Ալևի համար կլինի կրիտիկական վիճակ, քանզի այս դեպքում Ալևը արդեն գործ է ունենալու ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ նաև Իրանի հետ։ Հետևաբար Ալևը դեռ շատ է զղջալու, իսկ այդ հարցակման դեպքում Ադրբեջանը առնվազն 100-ավոր զինվորներ է կորցնելու։ Կարևոր այլ թեմայով, Հայաստանի Հանրապետությունը անհետացնում են ասպարեզից, լրագիրը գրել է։ Հոկտեմբերին պարզ դարձավ, որ Ղրղստանը հրաժարվում է ՀԱՊԿ-ից
նման եզրակացություններ կարելի անել այն բանից հետո, երբ երկրի պաշտպանության նախարարությունը որոշել է չեղարկել անխորտակելի եղբորություն 2022 անունակրող համատեղ զորավարժությունները։ Ղրղստանի քայլը միանգամից չկատարվեց և ուներ մի շարք նախադրյալներ՝ Վլադիմիր Պուտինի սխալները, որոնցից կարելի առանձնացնել 3 ճակատագրականը։ Կայքը թվարկում է դրանք. առաջին պատճառը կարելի անվանել ուկրաինական պատերազմը, որը ցույց տվեց Ռուսաստանի թողությունը ստեղծելով քաոս և միաժամանակ սպառնալիք այլ երկրների համար։ Օտար տարածքներ զավթելու փորձի նախադեպի տեսքով։ Երկրորդ պատճառը Ղրղստանի շահերի անտեսումն էր։ Սեպտեմբերի կեսերին, երբ Ղրղստանի և Տաջիկստանի սահմանի ռազմական բախումները խլեցին մոտ 300 մարդու կյանք, Բիշկեկը օգնություն խնդրեց ՀԱՊԿ-ից, բայց ոչինչ չստացավ։ Պուտինի երրորդ սխալը Ղազախստանի դիրքորոշումը անտեսելն էր և նրա հետ նավթային պատերազմը արգելափակելով Ղազախստանի մուտքը դեպի Ղազախստանի խողովակաշարելի կոնսորցիումի տերմինալ։ Կայքն անդրադարձել է նաև Հայաստանին, նշելով, որ Երևանը հրաժարվել էր մասնակցել ՀԱՊԿ զորավարժություններին։ Այսպիսով, ըստ կայքի, Ղազախստանը, Ղրղստանը և Հայաստանը Ռուսաստանին հասկանալ են տալիս, որ ՀԱՊԿ-ը ապագա այլևս չունի։ Ինչպես նկատում ենք, ուկրաինական գլխավոր ռեսուրսներից մեկում ՀԱՊԿ-ում հարցում Պուտինի ճակատագրական սխալների թվարկումների մեջ բացակայում է գլխավորը և հետևանքները ներկայացված են որպես պատճառներ։ Այնինչ, ՀԱՊԿ հարցում Պուտինի սխալների և ՀԱՊԿ-ի ընդհանուր երկրների վերաբերմունքի պատճառը Հայաստանի դեմ 2014 թվականին սկսած ռազմական ու քաղաքական արշավն է։ 2014-15 դիվերսիոն պատերազմ, 16-ի ապրիլյան ռազմագործողություններ, 2020-ի ռազմական ագրեսիա և ՀԱՊԿ դերակատարությունը դրանում այն է, Ռուսաստանի կողմից ՀԱՊԿ ոչ անդամ Բաքվին ռազմական, քաղաքական և դիվանագիտական վճռորոշ աջակցությունը Հայաստանի դեմ արշավում։ ՀԱՊԿ երկրները այս արշավում բնականաբար աջակցում են և թերևս աջակցել են Ռուսաստանի Դաշնությանը։ Ի մասնավորի, Ղազախստանից Հայաստանին պարտադրված երակոմ թղթից հետո ՀԱՊԿ-ը հավաքին այդ երկրների շնորհավորեցին Ադրբեջանին պատմական հաղթանակի կապակցությամբ և հենց Հայաստանի դեմ Ռուսաստան-Բաքու ՀԱՊԿ-ի պատմական հաղթանակը ոգեշնչեց Պուտինի սկսելու Ուկրաինայի դեմ այդ արշավը։ Պատճառը հետևանքային այս կապի մասին նենգափոխումը պատահական չի արվում և դա բնորոշը ոչ միայն ուկրաինական մեդիային, որտեղ տևական ժամանակ ցնցություններ էր Հայաստանի դեմ, ռուս-թուրքական ագրեսիան ներկայացնելու որպես երկրորդ ճակատ Ռուսաստանի դեմ, իսկ Պուտինի նշանակած Էրդողանի միջնորդ